Ես չեմ հավատում, որ Միքայելը կարող էր տենց բան անել։ Ինչի՞։ Միքայելը Հռոմի պապն ա։ Ինչ եք այսօր բոլորդ իմ հետ հանելուկներով խոսում, էդ ինձ ավելի ա հունից անում։ Հանելուկ չկա, այդ տղան ինձ չէր խաբի։ Մենք աշխատանքներ ենք տանում ձեր պատմածների շուրջը, որպեսզի ավելի հստակ ապացույցներ ձեռք բերենք։ Իսկ նրան ինչ կասեք, որ ինքը եկել ու ինձ սպառնում էր։ Սպառնում էր։ Մի հատ նորից։ Ալո։ Անգելինան քննչականից դուրս եկավ։ Շարունակի հետևել։ Լսի, ես չեմ կարա հանգիստ ու իրոնիայով էս հարցին վերաբերվեմ, ոնց որ դու կամ ինձ հետ գալիս ես մինչև վերջ, կամ Սոսն ու Աննան բացահայտում են ճշմարտությունը, որովհետև դրան շատ մոտ են։ Աննա Բագրատովնա, շատ վտանգավոր հայտարարություններ եք անում։ Վտանգավոր է այն, ինչ 25 տարի առաջ էս հիվանդանոցում ա տեղի ունեցել։ Ձեր պատճառով ես 25 տարի եմ կորցրել իմ կյանքից, խաբված եմ եղել ու դժբախտ, դրա համար ով ա ինձ պատասխան տալու։ Էստեղէն տենց էլ չկտրվեց մեր գյուղից։ Հերի, հերի, ինչ է, հերի։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։